Ինչի դու մտածում էիր, որ Նաստյայի հետ ամուսնանալով կարես նենց անես, որ Նաստյան չբողոքի COVID-ի դեմ։ Իդի ծաղացրա բեկ, Նաստյան էտ աղջիկը չի։ Դուրս է գալիս, ես Դիանային եմ կորցնում։ Ինքը արդեն Դեյվի հետ է։ Չես կորցնում բեկ, կորցրել ես, արի անցյալով խոսանք։ Ալո, Նատալի Յուրևնա, երեխաների վիճակը վատ է։ Որ երեխաների մասին է խոսքը։ Ես տեսա։ Ինչ տեսար, բալիկ։ Ինչ ես տեսել, պատմի։ Ես տեսա, ոնց Պարքև պապիտան մոտ մեքենա կանգնեց։ Կանգնացրու մեքենան։ Չլսեցիր ինչ եմ ասում։ Լսեցի, բայց ռիսկային է։ Կանգարդել է, բայց իրոք հետանկավոր է։ Ես պահին այլ տարբերակ ուղակի չկա։ Դու այնքան ես կապդ կտրել, որ նույնիսկ սխալներդ արդեն չես ընդունում։ Լավ, մամա, ես վատն եմ։ Ես շատ անդաստիրակ աղջիկ եմ, բայց դու շատ լավն ես։ Իսկ հիմա ինձ ասա, լավ, մամա, ինչ երեխաների մասին էր խոսքը գնում։ Ասում եք, ինչի եք եկել։ Ձեր աղջկա համար ենք եկել։ Իսկ եթե երեխաներին տեղափոխեմ տուն, ու տան պայմաններում շարունակի նրանց խնամքը։ Դենաս ինչն է քեզ բերել է ժամին մանկատում։ Մի ամբողջ մանկատում ես տնորինում, երեխա ես բերում, որ ես պահեմ։ Սա մանկատուն հանձնվող երեխա չի։ Երեխան պիտի պահես հատուկ մտածում ողջ։ Անհասցե ծնվածները, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։